Սերժիկի վաչոն թքեց, գրզոն ցցի վրա հանեց նախկիններին, տեսեք թե ինչ է կատարվել։ Ամեն ինչի պատրաստ եմ, փաստաբան միայն նա չունի, ես էլ փաստաբան ունեմ, Խաչատուր Սուքյասյանը Սերժ Սարգսյանին, մինչև 1998 թվականը իհարկե շատ սխալներ և անօրինականություններ կային, բայց քաղաքական համակարգ էլ կար։ Այս մասին ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասաց քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուքյասյանը, ամբողջ մաքսային համակարգում ինչքան մուտքեր եղել են, Արմեն Ավետիսյանի տարվել են ուրիշ տեղ, ոչ թե բյուջե։ Գնացեք տասնյակ գործարարների հարցրեք, ինչ է եղել այդ թվականներին, ոնց էին մարդկանց կեղեքում։ Մարդկանց տանում էին ազգային անվտանգության ծառայություն և այն օրն էին քցում, որ կեղեքի էին։ Ես անգամ դեպ գիտեմ, որ մեր պետական օդանավը եկել է համապատասխան տեղից, որտեղ կազինո կա։ Այստեղից մեշոկներով տարել են, որ վճարեն, որովհետև կարող ես խաղալ, հետո վճարել։ Խելոք թող մնան, չափերի մեջ մնան, եթե այստեղ մարդ են ուղարկում։ Որ Նիկոլ Փաշինյանի հասցեին բարերը օգտագործում, բոլորի մասին ամեն ինչ տեղյակ ենք նշեց նա։ Անդրադառնալով Սերժ Սարգսյանի փաստաբանի հայտարարությանը Խաչատուր Սուքյասյանի դեմ դատական հայց ներկայացնելու մասին Սուքյասյանը նշեց, որ դրա համար ուրախ է, ամեն ինչի պատրաստ եմ, փաստաբան միայն նա չունի, ես էլ փաստաբան ունեմ, փաստաբանները կգնան և այդ գործընթացին կմասնակցեն, ես ամեն ինչը հիմնավոր եմ ասում, իր տեսքը ձեզ բավարար է, եկած ժամանակ ու հետո ու մնացած իր ունեցվածքը, Հայաստանի Հանրապետությունը ոչ մեկի սեփականությունը չէ, մի հատ էլ իրան կհարցնեք, որոտանը ով է ձեռք բերել։ Որոտանը Հայաստանի լավագույն տնտեսական միավորներից է եղել։ Ես իր փեսային եմ տեսել, երբ դեռ նոր պետք է դառնար փեսա, ասում են հերը պետական հիվանդանոցի ղեկավար է, գլխավոր բժիշկ է, գլխավոր բժշկի տղան դառնում է տասնյակ հզոր կառույցների սեփականատեր, ընդգծեց նա։ Դիտարկմանը թե նման պարագայում ինչու էր Սերժ Սարգսյանի հետ խնջույքների մասնակցում Սուքյասյանն արձագանքեց, ինչ պետք է անեի, նոր տարուն հրավիրում էին բոլոր գործարարներին, իսկ ես ժամանակին գործարար էի։ Սոնա Արշունացին իր Facebook-ի հանեջում գրում է. «Ժողովուրդ ջան, բոլորս էլ գիտենք, որ ապրիլյան քառորդյա պատերազմը Պուտինը կասեցրեց. 4 օրում տվեցինք 120 զոհ, իսկ այս 44 օրյա պատերազմին տված մոտ 4000 զոհ, դուք հաշվարկել եք, եթե ապրիլյան քառորդյա պատերազմը շարունակվեր, նախ Ալիևն ամբողջ Արցախը կվերցներ եւ զոհերի թիվն էլ անհամեմատ շատ ավելի մեծ կլիներ, քանզի նախ 44 օրը չերել դիմանում մեր բանակը, որովհետեւ մեր բանակը պատրաստ չէր պատերազմի զինված չէր, թեև Սերյան Օհանյանը հաճախ էր արտահայտվում, թող Ադրբեջանը մի հատ փորձի պատերազմել հայկական բանակը շատ հզոր է, մենք նոր տարածքներ կգրավենք, բայց ապրիլյան պատերազմը հակառակն ապացուցեց, որ մեր բանակը զինված չէ, կռվում էր 80-ականների զենքով եւ եթե Պուտինը 4-րդ օրը չկանխեր, հենց ապրիլյան պատերազմին Սերժը ստիպված կլիներ ստորագրել կապիտուլյացիայի ակտը։ Տալով ողջ Արցախը, հիմա որ մեր վարչապետին կապիտուլյանտ են պիտակում, հող տվող, բակհարորյա պատերազմին դու Սերժ Սարգսյան 800 հեկտար անպետք հողերը չտվեցիր, 23 ռազմավարական բարձրունքներն էլ հետը, որն օգնեց Ադրբեջանին այս 44-օրյա պատերազմի հաղթանակին, գոնե հիմա խորհրդարան մտածները պապանձվեն, բայց իրենց ձեռը տալիս, որ ողջ մեղքը Նիկոլի վրա բարդեն, անգամ ապրիլյան պատերազմից հետո Սերժը չզինեց բանակը, քանզի 2016 թվականի հունիսին Պետերբուրգում եռակողմ բանակցությունների ընթացքում Սերժը եւ Ալիևը գործարք էին կնքել, որ ազատագրված տարածքները խաղաղ հետ պետք է վերադարձվեին, բայց քանի որ հեղափոխություն եղավ, իսկ Նիկոլը հող տալու մտադրություն չուներ եւ Գերմանիայի մասուլիսի ժամանակ պարզ ասացին Ալիևին, որ ազատագրված տարածքները ծառայելու են Արցախի ժողովրդի համար որպես անվտանգության, որպես բուֆերային գոտի դե, Ալիևը քանի որ հույսը կտրեց Նիկոլից խաղաղ բանակցություններում հողերը հեծ տանալ եւ Սերժի հետ կնքված գործարքը 5 միլիարդով առել էր Սերժից, ազատագրված 7 շրջանները ստիպած եղավ պատերազմել, իսկ թե ինչու Պուտինը չկանխեց պատերազմն ավելի վաղ եւ ինչու միայն 44-րդ օրը խառնվեց, քանզի կուլիսային այդ գործարքից տեղյակ էր նաեւ Պուտինը։ Այս նկարը նայեք եւ տեսեք ինչքան երջանիկ է Ալիևի ժանգոտ դեմքը։ Իրականում երեքն էլ գոհ են այդ գործարքից, կուզեի Աննա Մկրչյանն ու Դաշնակ Թունդ հայրենասերները եւ մյուսները, որ մեր վարչապետին կապիտուլյանտ եւ հողատու են անվանում, թող ուշադիր նայեն այս նկարին եւ հավերժ պապանձվեն։ Զզվեցինք արդեն։ Մի պահ թվում է թուրքերով են լցված խորհրդարանում, չեք համագործակցելու անվերջ ռազմիրատներով ժամանակի հետ խաղալու, կամ ելեք մաքրվեք խորհրդանից, կամ մի կողմի վրա վեր ընկեք, դուք ոչ թե ընդդիմադիրներ եք, այլ ռևանշիստներ, իրականում դուք մտադիրել չեք ժողովրդի համար աշխատելու, ձեզ հրամայված է խորհրդարանը ներսից պայթեցնել այդ սադրանքները, դրա մասին են վկայում, փաստորեն ձեզ չի հետաքրքրում, որ երկիրը կանգնած է պատերազմական վիճակի առաջ, ասեմ, որ ձեզ չի հաջողվելու առանց ձեզ էլ ԿՊ կուսակցությունը կարող է աշխատել, իսկ դուք արհամարված վեր եք ընկնելու խորհրդարանի միայն կյունում, Սոնա Արշունացի, գրող հրապարակախոս։ Ժողովուրդ ջան, ուրեմն բարի կեսօր ձեզ, ուզում եմ ասեմ, որ այն ինչ որ տեղի ունեցավ քաղաքում ոստիկանության հետ, ոստիկանության անձնակազմից մեկը մեզ շփոթել էր նախկին թափթփուկ համակարգի կողքը կանգնող հասարակության հետ, և նա իր ներողամտությունը խնդրեց մեզանից, ու դրանից զատ ես ուզում եմ բոլորին տեղյակ պահեմ, եթե հարցը վերաբերվում է մեր գործող իշխանությանը, հարցը վերաբերվում է
կառավարական դաշտում, կառավարական գործնեությունը, քաղաքականության շուրջ կոսպեկտավորվող հարցերը կատվածահար անել, ուրեմն ասեմ ձեզ, որ հասարակությունը մի հսկայական ամբող, ինչպես որ մասնակցեց երթին, ինչպես որ մասնակցեց հեղափոխությանը, ինչպես եւ հեղափոխությունից դուրս նորից մասնակցեց այս ընտրությանը, նույն ձևով կանգնածա գործող ներկայիս պետական կառույցի կողքին։ Եվ դրանից զատ ես իմաստ չեմ գտնում, որ մարդիկ կոչեր անեն, թե երկրում ոչինչ չի փոխվել, երկրում փոխվել ամեն ինչ, ժողովուրդ, երկրում այնքան բան ա փոխվել, որ ցանկացած հասարակության, համայն հասարակության մեջ ապրող բնակիչ իրավունք ունի հանդիպելու պատկան մարմինների հետ, ամեն առաջնահերթ անդրադառնանք դրան, հարց, որը Թավուր պատշաճի լուծում ա ստացել, հարց, որը դարերով անտեսված, արհամարված հասարակությանը, կառավարությունը պատասխանում էր մեքենայի ուղից։ Շնորհակալ եմ ձեզանից, մենք էլ ձեզ ենք սիրում, ժողովուրդ ջան։ Ուրեմն նախ ասեմ ձեզ, ես են պրոցեսն ա, որ դուք շեշտում եք։ Շեշտում եք, որ ես ազատ չեմ կարա մանգամ, ես ընդհանրապես հավաքում եմ ձայներ, որ կողքից գոռում են, որ ես ես տղուն շատ եմ սիրում, ու ինձ պատիվ ա բերում, իմ դառը աշխատանքի պատասխանն ա դա, շնորհակալությունն ա և վարձն ա դա, որ սփյուռքից զանգում են, ասում են վարձդ կատար, այդ պրոցեսն ա, ուրեմն ժողովուրդ ջան, ով ցանկացած հասարակություն, կարա իր սուբյեկտիվ կարծիքը հայտնի, կարա ինքը շփվի կառավարական դաշտում բոլորի հետ, շատ ազատ, մեր սենց ասած ԿՊ-ի, իմ քայլի բոլոր պատգամավորների հետ հանդիպման ոչ մի խնդիր չեմ տեսնում, բացարձակապես ոչ մի խնդիր, շատ պարզ համառոտ գնացինք, հանդիպեցինք, մեր ասելիքը ասեցինք, նրանք մեզ բոյկոտում են, խրատում են, ընդհատում են մեր գործող իշխանությունը, որպեսզի մենք մեր եթերների ժամանակ լինենք չափից ավել կորեկտ, բոլորը համաձայնվեցին բացի ինձանից, և ես արձագանքել եմ, ոչ մի կորեկտություն չեք տեսնի իմ կողմից, մինչև չվերահսկեք քաղաքական, կառավարական դաշտի ներսում տիրող այն խայտառակ մթնոլորտը, որ